Ո՞ւր ես դու, Հայաստան։ Ես քեզ որոնեցի երկար և ցավագին, հազար անգամ գտա, չգտա, կորցրի, շփոթեցի ու կասկածեցի։ Ես գուցե ավելի կորցրել, քան գտել եմ քեզ, բայց կորցրել եմ, փորձելով գտնել և հավատալով, որ կգտնեմ։ Կգտնեմ արդյոք։ Մենք շատ բան ենք կորցրել պատմության խաչմերուկներում, և կորցրած տարածությունը կրճատելու համար պիտի վազենք։ Մենք վազում ենք ետ նայելով, անընդհատ ետ նայելով։ Իսկ այդպես չի անում ոչ մի իսկական վազող։ Ես քեզ որոնեցի այդ վազքի մեջ, և ուզում եմ, որ դու վազես առաջ նայելով, առաջ, իսկ անցյալը մեր արյան մեջ է, մեր ճակատագրի, մեր լռության։ Վերջակետից հետո ես նորից ճանապարհ կելնեմ, քեզ որոնելու, գտնելու, կորցնելու, կասկածելու, քեզ համար ապրելու։